Երկչուհի Սիրուշոն Instagram-յան story հատվածում հրապարակել է 1 ամսական դստեր հետ լուսանկար։ Սիրուշոյի փոքրիկը իր գրկում է, սակայն չի երևում երեխայի դեմքը։ Լուսանկարն այսպես է մեկնաբանել Սիրուշոն. Իմ փոքրիկ։ Հավելենք, որ զույգն իրենց փոքրիկի անունը ընտրել է երկու տատիկների անունները միքսելով։ Նշենք, որ Սիրուշան նաև ունի երկու որդի՝ Ռոբերտն ու Միքայելը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։